Bárev nebol Lorin, je terum Noris Vedic Showna. Es solva teman gezelnen. Genatin karach. Gezanocum galisen hazna jovovic vorten anova mikis biti dus grenet heli vobshem galisen es gezanoci patin met motociklet en nagarum asmen vobshem ov karatsov es motociklet e khotta dran batsenk tovum eli orosov bren talis patin ara es pati ven den nagara inch pati anen ara es nek vobshem vochi dara gali vochel kainat titsavum asmen esi ashkis faimum eli vor nagara asmen akhpres vaduchi ches genum uzes khottas asmen ara srank gizhen ara chegiden vor balniknere motasa Eli hazna jovova gali gezanots voroshumen ports anen eli tenanova mikish biti dus keren galisen polivera kavichomnat yergar gitsen getsum asmenov vor karatsaves gtsi takov asni voroshum deran 2 million dollar point tali oras gezere sag gali parkumen es polivera sksumen choch anel gali parkum choch anan mekeles gezanotsi direktere galis asma hele sagat kelekenya sagatumen eyon parkuma sksumen choch gales polivera sksumen asmen ara votu debel chesara gezanotsi direktere nesara Duch je sportel jedin, ale sme principi inger 2 milión dolar a kýž poch či aber. Ez gžerin avakum tánme vopšom kino na elu, a tornele nerka zále, meli hota par zgásum avor nerki hota. Men tenan ke lov kfaj, meli taka mi bandani nornosti tenc tes nerki vera innestelu. Ale sáv gali tes nerko ta tornele vera innestumen, es mi gižu gali sigun terte prum ataka akuratni innestuma. Գալես մեն մալադեց էլի, ֆայմով ես ասում, այդ թերթը քես փռետակդ նստե։ Բա ի՞նչ անեմ, դեմիս նստածը բոյով ա, դեմս բան չի երևում, դրել եմ տակս, որ բարձր լինի։ Գժանոց բովշում հեռախոս են տանում, ասում են տան գժերի ձեռը տենան կջոգեն ինչը։ Արոն ձեռը տալիս են նայում, թողում ասում չեմ ջոգում ինչը։ Մեկին տալիս են ասում հեռախոսը, ասում են մալադեց էլի, որ գիտի ինչը ասում, բա ես ի՞նչ կարաս սրանով անես։ Սրանով կարամ ներկու սենյակենյա ռոզիկի հետ խոսա, մեր գժերից։ Ասմա բարոզիկի հեռախոս ունի, ասմա չէ, ասմա բաոց ես խոսելու։ Ասմա ես էստ եք խոսամ, հետո կփոխանցեմ իրան, ինքը կխոսա։ Այս գժանոցում ոբշում մեկը գործի անդունում, հետումա դե որես գժերը էլ լումս կսում են գժություն անել, բոն ներվերը չի հերիքում։ Էլ լումս մարը չեմ ասկնում, դու գիժ ես, նա գիժը դու ես, որ միջև իմա չգիտես, որ ես գիժ եմ։ Գալի տենում են ես գժերը ծորենի արտի վրա կամուրջ է սարքում, էլի, գալի մոտի տանում են, բան ասում են, բայց կամուրջն ինչի համար եք սարքում, որ տակը լոտկա քշենք։ Իրեք հատ գիժ նստած խոսում են իրար հետ, ես մեկն ասում եմ, ախպեր, ես որ ազատվեմ, գնալու եմ մի անգամից պսակվեմ, ես երկրորդն ասում եմ, չէ ախպեր, ես կգնամ, մի քիչ կաշխատեմ, հետո նոր կամուսնանամ, ես երրորդին հարցնում ասում եմ, ապա բա որ քեզ դուրս գրեն, դու ինչ կանես, ապա ես կգնամ էլի հող կուտեմ, ասում են, դու ապուշ չես արա, էլի կբերեն քեզ ըստեղ, հա բա ես ինչ անեմ ախպեր, մենակ ես եմ կարում հող ուտեմ։ Ես գժանոցում ոբշում բժիշկի գժին հարցնում ասում, արդ ինչ ես անում, ասում են, նամակ եմ գրում, չես տենում, ասում են, բա ում ես գրում, որ ասում են, ինձ եմ գրում, ասում են, բա ինչ ես գրել, որ ասում են, լավ չես, հլը նամակը չեմ ստացել, որ դուք իմանամ ինչ եմ գրել։ Մի խոսքով էսքանը չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն, մինչ բաղը։